Հարիճավանքը միջնադարյան հայկական ճարտարապետական արվեստի շատ օրինակ նմուշ է, որը գտնվում է Հարիճ գյուղում։ Հետաքրքրական այն է, որ վանքը կառուցվելիս օգտագործվել են տարբեր իրավների մեծ քարեր, պարված ճարտարապետներով, արդյունքում վանքը ստացել է շատ օրինակ գեղեցիկ տեսք։ Ամենահին շինությունը 7-րդ դարում կառուցված Սուրբ Գրիգոր եկեղեցին է, որին իսկան 13-րդ դարում կառուցված երկհարկանի աղոթարանն է։ Վանքի գլխավոր եկեղեցին կառուցվել է Զաքարիա և Իվանե Զաքարյան եղբայրների հրամանով 1201 թվականին, այն խաչաձև կմպետավոր մեծաչափ կառույց է։ Վանքը եղել է նաև գիտության կենտրոն, այստեղ է սովորել Ավետիք Իսահակյանը, Երվանդ Տերմինասյանը և շատ ուրիշներ։ Այստեղ է Կոմիտաս վարտապետը հիմնել իր առաջին երկրագունդը։ 2012 թվականին ժողովրդական հոգևոր ճեմարանից Հարիճավանքում վերաբացվել է հոգևոր ընծայարան, որն անվանվել է Մայրաթոր Սուրբ Վեշնիացի Թրբանջան ընծայարան։ Հարիճավանքի հարավարևմուտքում գտնվում է միայնակ ճարի վրա կանգնած ճգնավորի մատուռը։ Ենթադրվում է, որ մատուռի մեջ է գտնվում եկեղեցու ճարտարապետի գերեզմանը։ Թվարդուսերն օրհնությունը լինի բոլոր եկեղեցիասեր երիտասարդներին։ Հզորանանք հավատքի մեջ, աղոտասեր լինենք և բացեք մեր սրտի աչքերը, լուսավորեք մեր միտքը Սուրբ Հոգուն։